Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնեսա Խամոյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2023 թվականի իրգույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի Խամոյանը համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան ունի Երևանի Ավան վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք պատգամավորը հայտարարագրել է 2012 թվականի արտադրության Mazda ավտոմեքենա, որին փաստացի տիրապետում է 90 օրից ավելի։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 1,069,482 դրամ աշխատավարձ շարք ընկերությունից, 525,809 դրամ այլ եկամուտներ պետական եկամուտների կոմիտեից և 3,080,490 դրամ աշխատավարձ ազգային ժողովից։ 2021-ի տարեվերջում Խամոյանի բանկային հաշվին եղել է 159,000 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 9,000,000 դրամ և 6,000 դոլար։ Պատգամավորի ամուսինը Արթուր Մուրադյանը ևս որպես անշարժ գույք հայտարարել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Ավան վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք նա հայտարարել է 2005 թվականի արտադրության Suzuki և 2012 թվականի արտադրության Mazda ավտոմեքենաներ, որոնք նույնպես տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ Մուրադյանը հայտարարել է 3,293,745 դրամ աշխատավարձ Բարձրավոլտ էլեկտրացանցեր ընկերությունից, 260,000 դրամ այլ եկամուտներ պետական եկամուտների կոմիտեից և 999,078 դրամ ստացված փոխարություններ Արջին բանկից։ Նա 4,390 դոլար ավանդ ունի բանկում։ 2021-ի տարեվերջում Մուրադյանի բանկային հաշվին եղել է 140,000 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 200,000 դրամ։